մեր մասնագետների միջոցով փորձ արեցինք քննարկել ոչխարաբուծության զարգացման կառավարության ծրագիրը, շատ հակասական թվերի հանդիպեցինք, որը որ չէր կարող տեղավորել բանական մտքերում։ Տեսեք, 15 թվականին կառավարության որոշումից կարդում ենք, որ մենք ունեցել ենք մոտ 750-760 հազար գլուխ մանր երկրավար անասուն, ոչխարի մասին է խոսքը։ 19 թվականին գլխականակը մոտ 130 հազարով պակասել է։ Եթե արտահանման տենդենսն ենք նայում, էներգիա էլ է պակասել, այսինքն այսօր 20-25 հազար տոննայի չի անցնում։ Եթե մենք 2008 թվականին արտահանեցինք մոտ 150 հազար գլուխ մանր երջերևար անասուն, հիմնականում գործեր, հիմա 20-25 հազար գլուխ, այսինքն դա էլ է պակասել։ Այստեղ մնում ենք զարմացած, որ գլխականակը պակասելուց հետո էլ, որը որ այո, մենք համաձայն ենք այս թվերի հետ, գլխականակը պակասել է, այո, հանրապետությունը։ ՄՍ-ի արտադրությունը, եթե 15 թվականին, այն որ 750 հազար տոննա եղել, եղել է 9800 տոննա, իսկ այս տարի 19000 տոննա։ Խոսքը գրում է մեր արտադրության մասին, ոչ թե դեր կրվողի մասին, հստակ գրված է։ Այսինքն, եթե մենք բաժանում ենք այդ գլխականակը, հա, ուրեմն մորթված անասունի, խոսքը գնում է 900000 գլուխ ոչխարի մասին։ Այսինքն նկարած են այս թվերը։ Գիտեք, ես չեմ կարծում, որ նկարած են, ուղղակի փողոցից մի մարդ այս թվերը գրել է։ Չիվանելը բնագավառի մասին, անտեղ եք լինելով։ Հիմա կառավարության որոշումը։ Հիմա էլ ասենք Բերբերյանն ասել Լոնդոնի քոչեքը բանեկած։ Իրոք է տենց է։ Ոնց կարա Հայաստանի Հանրապետությունը ունենալով 650 հազար մատեր, 900 հազար բորդանի։ Վերածին բսի, մենք միջինը 20 կիլոգրամով ենք հաշվում։ Աբսուրդ ասա։ Այսինքն ինչ ուզում էին ասեն Հայաստանում այն պիկի շրջանը, որ ասենք թե ծինը սկսում է 1,700,000 գլուխ ոչխար է եղել, որը պատմությամբ չի եղել։ Գիտեք ինչ, մենք ոչ թե Կանադային են ձեզ, տեսեք Սերգո Կարապետյանի մոտ Հրաշ Բերբերյանը մի արտադրություն արեց, ասես Կանադային սորելով անցան, իրոք անցել են, նկարելով, էլի։ Բայց սենց խայտարար թվեր չէի ունեցել։ Եվ իհարկե կառավարության ծրագիրը կարծում եմ, որ թերի է։ Ինչո՞ւ։ Թերի է նրանով, որ էլի չի սուբսիդարվում բուն արտադրողը, այլ սուբսիդավորումը առևտրով կարող է, այսինքն մարդու 300 գլխի համար վարկեն տարի 100%-ով գնար բերք Վրաստանից կբերես, կծախես Ռուսաստանից, դա արտադրության խթանում չի։ Այսինքն այստեղ էլ էլի թույլ այն մարդիկ են արել, որ գյուղի չզարգանա, ասեմ։ Սա ինչ էլ մի խումբ վերավաճառողների ծրագիրը։ Այսքան ոչ մի օգուտ չի տա այս։ Դու ասեք, թե Վրաստանից ոչխարը կբերեն, կտանեն Պարսկաստան, կծախեն 20,000 գլուխը։ Մեր մոտ ի՞նչ փող, մենք դա տեսնում ենք։ Արդյունաբերությունը կա։ Դա ուրիշ խնդիր է, հիմա լավ ավտոմեքենաներ են ծախում, բայց սա էլ կվերջանա, չէ՞, այդ օրեզդրական բացը կփակվի, չէ՞։ Այ ինչքան կարելի է տնտեսության հաշվին, ուրեմն ձրիակերների հարստացնել, հա, այո, ձրիակերները, որ դստեից արդում դե վաճառում են։ Իսկ ինչ պետք է անեն այստեղ։ Դե գիտեք ինչ կա, թող հարցնեն մեզ, մենք ես միշտ ասել եմ, հիմա էլ չեմ ասում ինչ պետք անել, թող օֆիցիալ դիմեն մեզ, մենք գրավոր կներկայացնենք, եթե իրոք ցանկանում են, որտեղ մենք լուրջ կասկածներ ունենք, որ սա ցանկություն է, որտեղ եթե ցանկացող մարդը տնտեսությունը գզայի, այսինքն խոսքը կգնար մեկ գլխի գլխականակի ավելացման մասին, կոնկրետ մի մարդ եթե 3 գլուխ ոչարա պահում, թող 10 պահեր, այսինքն այդ պայմանները պետք է ստեղծենք։ Ստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, որ գյուղացուն խթանում արտադրողին, խթանում գլխականակի ավելացման։ Գիտեք, հիշում եմ այն շեյխին, որը որ Հայաստանում ուզում էր իրոք գյուղատնտեսը զարգացնել, եթե չեմ սխալվում, Սյունիքի տարածաշրջանում, հա, եւ այն ժամանակվա չինովնիկները ամեն ինչ արեցին, որ այդ մարդը հեռանա Հայաստանից, կոռուպցիա էր։ Հիմա սա ինչով է տարբերվում այդ կոռուպցիայից, էլի նույնն է։
Այս ծրագիրը մի խոր մարդկանց համար գրվել է, այն դեմ փող վարշապիտա, վարշության պիտա, կգնանես վարկը կվերցնեն 2%-անոց, որտով 12-ից 10 պետությունն է փակելու։ Կդնեն կպտտացնեն ոչ խարաբուծության տակ, այսինքն սնիկերս կներկրեն, թե ինչ կանեն։ Իսկ արոտավայրերի խնդրի մասին բարձրաձայնվեց նիստի ընթացքում, այսինքն մենք չենք կարող ոչխարների համապատասխան գլխարկանակ ունենալ։ Գիտեք, չվնասելով մեր էկոլոգիան, Հայաստանում հնարավոր է, ուրեմն զբաղվել ոչխարաբուծությամբ շուրջ 1,200,000 գլխի համար, որը որևէ խնդիր չի ստեղծի էկոլոգիային, այսինքն այն էրոզիայի խնդիրը, որ դրվում էր, որ կճակների միջոցով այդ ճանապարհները ուրեմն քայքայվում են, եւ ուրեմն ասենք, խոտ չի աճում այդ տարածքներում, այսօր այդպես չէ, մենք ունենք հաշվարկներ, որ 1,200,000-ը Հայաստանի համար օպտիմալ թիմ է, ոնց պետք է հասնենք դրան, դրա մեխանիզմը մենք ունենք, խնդրեք կօգնենք, բոլոր փողոցներում դեմագոգիայով զբաղվելով երկիր զարգացնել, փողոցային տնտեսություն չի լինում, լինում է տնտեսություն, եթե տնտեսությունը փողոցային է սարկում, այդ տնտեսությունը երբեք չի զարգանա։